Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 10, բարձր, ցածր, էջ 24, վարժություն 1, հետևելով օրինակին գունավորիր քառակուսիները։ Բարձր քառակուսիները գունավորելու ենք կարմիր գույնով, ցածր քառակուսիները կապույտ գույնով։ Կարծում եմ դա կկարողանա գունավորել անձամբ, բայց մեկ այստեղ ունենք անսովոր բան։ Պատկերներից մեկում երկու քառակուսիները գտնվում են հավասար բարձրության վրա։ Վարժություն 2. Հաշվիր կետերի քանակը յուրաքանչյուր խմբում։ Սա ինքներդ կհաշվեք, երեխաները մեկ անգամ ևս կվերհիշեն հաշվարկը։ Վարժություն 3. Նշիր նույնքան կետ։ Հետաքրքիր, ինչ նկատեցիր։ Հաշվում ենք առարկաների քանակը և նշում կետերի քանակը պատկերված փոքր շրջանակի մեջ։ Հետաքրքիր զուգադիպություն կարող եք նկատել։ Գույները տարբերվում են, բայց առարկաների քանակը նույնն է։ Վարժություն 4. Գործնական աշխատանք. Հաշվեձողիկներով կառուցիր 3 քառակուսի, ինչպես պատկերված է նկարում։ Հեռացրու 2 հաշվեձողիկ այնպես, որ ստանաս 2 քառակուսի։ Կարող ենք հանել ներքևի քառակուսու վերևի և ներքևի հաշվեձողիկները և կստանանք 2 քառակուսի։ Վարժություն 5. Նկարները դարձրու միանման։ Մենք արդեն նման օրինակ աշխատանք կատարել ենք, հետևաբար նայում ենք, առաջին սրտիկը կարմիր է ներկված, մյուս բոլոր վանդակներում առաջինը ներկում ենք կարմիր գույնով, երկրորդը դեղին է, բոլոր տեղերում ներկում ենք դեղին, երրորդը կանաչ է, բոլոր վանդակներում ներկում ենք կանաչ, իսկ չորրորդը կապույտ է, բոլոր վանդակներում ներկում ենք կապույտ։ Վարժություն 6. Աջ ուղված սլակները ներքիր կարմիր, իսկ ձախ ուղվածները կապույտ գույնով։ Կարծում եմ, սա կկարողանաք ինքնուրույն անել։ Համեմատիր սլակների քանակներն ըստ գույնի։ Համեմատելն արդեն գիտենք, հաշվում ենք և նշում, թե որ գույնի սլակը որքանով է ավել կամ որքանով է պակաս մյուս գույնի սլակներից։